Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ARTN շանթ հեռուստաընկերության եթերում քարուղիներ հոգեբանական զրույցների ծրագիրն է։ Ձեզ հետ է դոկտոր Գագիկ Մելքոնյանը։ Մարդուն էր աշխարհ, հոգեկան աշխարհ, հոգեբանություն, կին տղամարդ փոխհարաբերություններ, մարդ ինքն իր հետ, մարդ այս կյանքում։ Սրանք են հիմնականում մեր զրույցների թեմաները, սրանք են այն շրջանակները, որոնց շուրջ և որոնք դարձնելով զրույցի թեմա մենք հանդիպում ենք և ամեն անգամ փորձում ենք այս կամ այն չափով ներթափանցել, փորձում ենք հասկանալ մարդու հոգեկան աշխարհի որևէ գաղտնիք։ Այսօր նույնպես։ Գիտեք, ընդհանուր առմամբ խոսել ներ հոգեկան աշխարհի մասին, խոսել, զրուցել կին տղամարդ փոխհարաբերությունների մասին, մի կողմից բավականին հեշտ է, բայց մյուս կողմից էլ բավականին նուրբ է ու վտանգավոր, որովհետև որքան մարդ, այնքան հոգեկան աշխարհ, այնքան ընկալումներ կյանքի, որքան մարդիկ, այնքան մոտեցումներ աշխարհին, մոտեցումներ միմյանց, պահանջներ եւ այլն, եւ այլն։ Բայց բոլոր դեպքերում չխոսել եւ չքննարկել, չզրուցել հոգեկան երևույթների կամ ընդհանուր առմամբ մարդկային հոգեբանության մասին կնշանակի անտեսել մի շատ կարևոր, մի խիստ էական կողմ մարդկային կյանքի, այսինքն մարդու հոգեկան աշխարհը։ Ահա այսօր նույնպես մենք կանդրադառնանք մարդու հոգեկան աշխարհին, մարդ Արարածին, բավականին նուրբ մի տեսանկյունից։ Այսօրվա մեր նյութը երջանկության զգացողությունն է։ Այսօր մենք ձեզ հետ միասին կզրուցենք երջանկության ընկալումների մասին, այսպիսով երջանկություն։ Հաճախ լսած կլինեք, ինքներդ էլ շատ հաճախ օգտագործած կլինեք այդ բառը, այդ միտքը, այդ հասկացողությունը։ Մարդը փնտրում է, մարդը ցգտում է, մարդը որոնում է երջանկություն, բայց ի վերջո այդ փնտրման, այդ որոնման ճանապարհի արդյոք մարդը ունի պատկերացում, թե ինչպիսի երջանկության տեսակ, ձև և ընդհանուր առմամբ ինչպիսի երջանկություն է նա փնտրում։ Շատ հաճախ մարդիկ երջանկության որոնման կամ երջանիկ լինելու ճանապարհին պարզապես փորձում են ընդօրինակել սրան կամ նրան, պարզապես վերցնում են այս կամ այն անձի արդեն իրենց կարծիքով երջանիկ լինելու վիճակը և կարկատում են, կպցնում են, տեղադրում են իրենց ներաշխարում ու ձգտում են դրան։ Այսինքն, ինչ է ստացվում։ Ստացվում է, որ որոշ մարդիկ փորձում են կրկնօրինակել ուրիշների երջանկությունը կամ լավագույն դեպքում այդ երջանկության տեսակը, վիճակը, մոդելը դարձնում են իրենց համար երջանիկ լինելու պատկերացում։ Իհարկե, սա բավականին հեռու է երջանիկ լինելու, երջանկություն ունենալու, երջանիկ զգալու վիճակից, որովհետև հոգեբանությունը շատ պարզ ձևով բացատրում է մեզ, որ երջանկությունը անձնական, անհատական ընկալում է, խիստ անձնական և խիստ անհատական։ Վերցնելով ուրիշի երջանկության մոդելը, նմանվելով կամ հետապնդելով կամ ձգտելով կրկնել ուրիշի երջանկությունը, երջանիկ արդեն դարձած վիճակը, մարդը դուրս է գալիս իր անձնական, իրեն բնորոշ առանձնահատկություններից և դառնում է ուզի թե չուզի կամա ակամա ինչ-որ մեկի հետնորդը։ Նա իր ենթագիտակցության մեջ այդ ուրիշին սարքում է ուզի թե չուզի կուրկ և քանի որ կուրկը սկզբունքորեն իրականությունից կտրված, ուրճացված, հորինված հոգեվիճակի արդյունք է, այդպիսի մոդել է կուրկը։ Մարդը փաստորեն հետևում է իր կուրկի երջանկության։ Հաճախ երիտասարդ աղջիկները այս ճանապարհին հետևում են այս կամ այն կայացած դերասանուհու, համբավավոր անձի, կնոջ, աղջկա, հետևում են նրանց։ Եվ նրանց թվում է, թե եթե կրկնօրինակեն այնինչ երջանիկ կնոջ կամ մեկ ուրիշ երջանիկ աղջկա հագուստը, արթուզարդը, շպարանքը, մազի սանրվածքը,
օգտագործած ավտոմեքենան, ապրած քաղաքը, նրանք կարող են լինել երջանիկ։ Որոշ տղաներ, որոշ տղամարդիկ սկսում են կրկնօրինակել, պատահում են այդպիսի դեպքեր։ Այս կամ այն իրենց մեջ ծնած, իրենց համար, իրենց գլխում ստեղծած ինչ որ կուրքի։ Փորձում են հերոսանալ այդ կուրքի մոդելով, այդ կուրքի նմանվելով, կրկնում եմ, նմանվելով, եւ դառնալ երջանիկ, քանի որ իրենց կարծիքով այդ նմանակման առարկան անձը արդեն երջանիկ է։ Նախ եթե դուք ուշադիր եղաք, ես ասացի, որ երջանկությունը խիստ անձնական եւ անհատական ընկալում է։ Ուրեմն այն անձը, ում աղջիկը կամ տղան, կինը կամ տղամարդը փորձում են նմանակել, արդեն կայացած եւ ինքն իր անհատական, ինքն իր անձնական վիճակի մեջ, իր պատկերացումների հիմքով երջանիկ դարձած անձ է։ Կրկնօրինակել նրան կնշանակե կորցնել սեփական եսը։ Բայց իրավիճակը անհամեմատ ավելի բարդ, ավելի ցախողակ ճանապարհի եւ ավելի դեպի անկյուն է տանում, երբ ամուսինների մեջ է սկսվում նմանօրինակ իրավիճակ, երբ ամուսինները ոչ թե փորձում են իրար հետ ընտանիքով եւ իրենց ընդհանուր արժեքային համակարգով լինել երջանիկ, այլ նրանցից յուրաքանչյուրը իր պատկերացումներով սեղմում է, առաջ է տանում, ինչպես ժողովուրդն է ասում, զորում է իր երջանկության ընկալումը դիմացինին։ Եվ այս դեպքում պարզապես ընտանիքը դառնում է մարտադաշտ։ Նրանցից մեկը ունի երջանկության մասին մի պատկերացում, մյուսը մեկ ուրիշ, բայց ոչ մի կերպ չեն կարողանում այդ տարբեր անհատական պատկերացումների հիմքով ստեղծել համընդհանուր ընտանեկան, կրկնում եմ, երջանկության մոդել։ Եվ վեճեր, վեճեր, վեճեր։ Երբեմն տղամարդիկ թելադրում են իրենց կարծիքները եւ պատկերացումները երջանկության մասին, որոնք չեն տեղավորվում իրենց կնոջ պատկերացման, գիտակցության, արժեքների, ընկալումների մեջ։ Պարզապես ընդունելի չէ։ Երբեմն կանայք են թելադրում իրենց անհատական երջանկության մասին ունեցած պատկերացումները իրենց ամուսնուն։ Այո, երջանկությունը անհատական, անձնական ընկալում է։ Սակայն, երբ մարդիկ ընտանիք են կազմում, երբ մարդիկ որոշում են մի ամբողջ կյանք նավարկել միևնույն նավակի մեջ, սա իմ ջայլոց լավ դարձվածք է։ Մի ամբողջ կյանք, երկար մի ժամանակ չեն կարող նրանց երջանկության մասին ունեցած պատկերացումները միայն անհատականի վրա մնալ։ Պարզապես չեն կարող, չի աշխատի։ Պետք է անհատականը պահպանելով, կրկնում եմ, անհատական ընկալումները պահպանելով, այնուամենայնիվ ստեղծել համընդհանուր, ընդհանուր հայտարարի մեջ փոխադարձաբար ընկալելի, ըմբռնելի, ընդունելի երջանկության մոդել։ Պետք է ստեղծել զույգերը, ամուսինները, կինը իր հերթին, տղամարդը իր հերթին, պետք է ցկտեն սրան, թե չէ պնդելով, թելադրելով, ուղղակիորեն պահանջելով դիմացինից, որ դրսևորվի կամ տեղավորվի իր երջանկության մասին ունեցած պատկերացումների մեջ, կտանի դեպի տառապանքի, օտարացման եւ հեռացման։ Հարգելի հրոստադիտող, երբեմն մարդիկ փորձում են իրենց երջանկացնել միայն իրերով, միայն նյութական բարիքներով, բոլորովին չանտեսելով նյութական բարիքների դերն ու նշանակությունը մարդու կյանքում, բոլորովին չթերագնահատելով բարի, բարետես, բարեհաջող ապրելակերպը, պետք է հստակ հասկանանք բոլորս, երջանկության զգացողությունը, ներքին ընկալումը երջանկության նյութի հետ որևէ ընդհանրություն չունի։ Արդեն փորձառու մարդիկ պետք է իմանան եւ վստահ են, որ գիտեն, որ նյութական բարիքները, այդ թվում եւ փողը, ընդհանուր առմամբ կարող է հեշտացնել եւ հանգստացնել կամ ինչ որ չափով թեթևացնել մարդու ջղային համակարգը։
Այսինքն մարդը կլինի պակաս ջղային, պակաս ներվային, ինչ որ չափով կկարողանա ինչ որ տեղ ստրեսներից դուրս լինել, ինչ որ տեղ, ոչ ամբողջությամբ։ Բայց դժբախտաբար կա տևական մի եւ շատ տարածված մի ընկալում, տևական, այսինքն երկար ժամանակ մարդիկ մնում են այդ կարծիքի, որ երջանիկ են նրանք կամ իրենք կդառնան երջանիկ այն ժամանակ միայն, երբ նյութապես ունենան ավելի բարեկեցիկ վիճակ։ Մոռացեք սա։ Պարզապես ջնջեք այս ամենը ձեր ընկալումներից։ Հավատացնում եմ ձեզ։ Մարդիկ և մարդկության պատմությունը ցույց է տվել, որ և պալատներում ապրող անձիկ, և փողոցներում ապրող անձիկ, եվ այն մարդիկ, որոնք ունեն ընդամենը մի կտոր չորհաց և մի գավաթ ջուր, մի բաժակ ջուր, և այն մարդիկ, որոնք հացի ավելցուկ ունեն, խմիչքի, ջրի և գավաթների, տեսակների բազմազանություն ունեն, եթե երջանիկ են, երջանիկ են, եթե ոչ, ապա պարզապես երջանիկ չեն։ Գիտեք, սեփական ներաշխարում, սեփական գիտակցության մեջ, սեփական անձին ճանաչելով կարելի է կերտել, ստեղծել և ձևավորել երջանկության պատկերացում։ Սեփական անձի ներքին առանձնահատկությունները հասկանալով, խոսում եմ ինքնաճանաչողության մասին, սեփական առանձնահատկությունները հասկանալով միայն հնարավոր է պատկերացում ձևավորել սեփական երջանկության մասին։ Թե չէ, պարտադրել, թելադրել, հետևել կուրքերին, սրան, նրան, հանրաճանաչ մարդկանց, հարևանին, բարեկամին, ուղղակի մարդը դատապարտում է իրեն հևի-հև, շնչահեղձ և անպտուղ, այսինքն անհեռանկար ինչ-որ վասքի։ Նայեք ձեր շուրջը, որքան են այն մարդիկ, որոնք այդպես էլ սպասելով, որ մի օր կգա իրենց երջանկությունը, չեն ապրում իրենց կյանքը, իրենց հոգեկան աշխարում այդպես էլ չեն ունենում երջանկության, երջանիկ լինելու ընկալում։ Եվ պատճառն ու մեղավորը դրսում չէ, որ պետք է որոնե։ Երջանկություն, երջանիկ է մարդն արդյոք, ով է երջանիկ, դժվար է ասել։ Համաշխարհային գրականությունը, գիտությունը շատ է անդրադարձել այս խնդրին։ Երբեմն սիրարված զույգերը իրենց համարում են աշխարհի ամենաերջանիկ կամ մեծ մասամբ ամենաերջանիկ անձին։ Այնուհետև սիրահարվածությունից անցնում են սիրելուն, ամուսնանում են և, ինչպես մի անգամ իմ նկարիչ ծանոթներից մեկն ասեց, դեռ չէի հարցրել հարսանեկան լուսանկարների ալբոմը պատրաստել, նրանք արդեն բաժանվել էին։ Մենք անշուշտ պետք է անդրադառնանք այս խնդրին, թե ամուսնության մեջ, ամուսնանալու ընթացքում կամ ամուսնանալուց առաջ զույգերը ինչ երջանկության ետևից են գնում և ինչն է պատճառը, որ նրանք շատ հաճախ ծախողվում են երջանկություն որոնելու ընթացքում, կազմելով ընտանիք։ Ինչպես ասացի, կազմելով ընտանիք, նրանք չգիտես ինչու շատ արագ կորցնում են երջանկության զգացողությունը, խաղաղության զգացողությունը և դուրս են գալիս, հեռանում են, բաժանվում են միմյանցից։ Կամ շատ տարածված հոգեբանական և մարդկային վրիպակ։ Երիտասարդների զգալի մեծամասնությունը կարծում է, թե ամուսնանալով նրանք կերջանկանան, կամ մի ուրիշ տարածված իրավիճակ կա և թե տղաների կողմից մեջ և նրանց կողմում, թե աղջիկների, որ ամուսնությունն է բերելու նրանց երջանկություն։ Հարգելի հեռուստադիտող, բոլորովին այդպես չէ։ Ամուսնությունը չէ, որ բերում է երջանկություն, միմյանց միանալը չէ, որ բերում է երջանկություն, այլ երջանկության համար, երջանկության մասին ճիշտ իր անձի հատկանիշներին բնորոշ իմաստով ճիշտ, նախապատրաստված և դիմացինին երջանկացնել նաև ցանկացող
զույգերն են, որ կարող են ունենալ երջանիկ ընտանիք։ Թե չէ, ոչ ճոխ, ցոփ եւ աղմկահարույց հարսանեկան երեգոները, ոչ թանկարժեք նվերներն ու հագուստները, ոչ կենացներն ու բաժակաճառերը որևէ ընդհանուր բան չունեն զույգերի, երիտասարդների երջանկանալու, երջանիկ լինելու ճանապարհին։ Բացարձակապես առնչություն չունեն։ Շատ հաճախ հարսանիքները պարզապես արվում են ծնողների ինքնահաստատման համար կամ սրան նրան ինչ-որ բան ցույց տալու համար։ Բայց երիտասարդ զույգերը երբեմն այդ ամբողջ իրավիճակում ուղղակի չեն էլ հասկանում ինչ է կատարվում իրենց շուրջ։ Սա երջանկություն սկսելու, երջանիկ, երջանկության որոնման ճանապարհին ինչ-որ խնջույք է, թե սա պարզապես հեշտական կերուխում է։ Կրկնում եմ, ամուսնությունը չի բերում ինքն իրենով երջանկություն ամուսնացող զույգերին։ Երջանկացնում են ամուսնությունը նրանք առանձին, առանձին իրենց ներքին ընկալումներով, պատկերացումներով եւ հասկացողություններով։ Այստեղ խնդիրը էապես նուրբ է։ Շատ հաճախ չեն զրուցում զույգերը միմյանց հետ եւ ամուսնանալուց առաջ եւ նաեւ ամուսնանալուց հետո եւ նաեւ մի ամբողջ կյանք, թե նրանցից յուրաքանչյուրը ինչ պատկերացում ունի երջանկության մասին։ Մի զարմացեք, մաշտու պատկերացումը երջանկության մասին։ Ինչպիսի պատկերացում ունի մարդը երջանկության մասին։ Ձեզ զարմանալի է թվում այս իմ հարցադրումը։ Մի զարմացեք։ Ապրում են միասին։ Խնդիրները շատ են, մանավանդ միացյալ նահանգներում։ Կենցաղային, միապաղաղ, վասկ, ձիարշավ, լեզուները դուրս գցած, օրեցօր, ամեն օր, այսպես շրջապտույտ, շնչակը դուր շրջապտույտ։ Եվ մարդիկ մոռանում են, որ բացի վարձավճարները, բիլերը նկատի ունեմ վճարելուց, պետք է նաև իրենք իրենց մեջ մեկը մյուսին հոգեպես բավարարի, այսինքն երջանիկ իրավիճակ ստեղծեն մեկը մյուսի համար եւ իրենց համար։ Իսկ երջանիկ իրավիճակը ընտանիքում, երջանկությունը ընտանիքում կամ երջանիկ ընտանիքը միայն եւ միայն ստեղծվում է այն դեպքում, երբ կողմերը, կինը, տղամարդը, ամեկը իր դերում կիսում են միմյանց հետ, տեղեկացնում են միմյանց մեկը մյուսի երջանկության մասին ունեցած պատկերացումների մասին։ Տեղեկացնում են։ Պատկերացրեք, ձեր գլուխը ցավի եւ դուք չտեղեկացնեք ձեր տիկնոջը կամ ամուսնուն։ Պատկերացրեք, ձեր մատը փուշ է մտել եւ դուք ձեր ցավի մասին չեք տեղեկացնում։ Պատկերացրեք, ինչ որ մի բան ավտովթար է եղել, այս է եղել, այն է եղել, այն է եղել։ Մենք կենցաղային հարցերը տեղեկացնում ենք միմյանց, բայց դժբախտաբար մարդիկ խուսափում են միմյանց տեղեկացնել ներ հոգեկան վիճակները։ Իսկ երջանկությունը, խնդրում եմ հիշեք խոսքս, խիստ անձնական եւ անհատական ընկալում է։ Չտեղեկացնել այն անձին, ում հետ դու ապրում ես, քո անձնական անհատական պատկերացումների մասին կնշանակե խափել նրան, կնշանակե լրջագույն ստի մեջ պահել նրան, որովհետև ինչպես ինչ է ստացվում, չտեղեկացնելով մարդը չգիտե, կին է կամ տղամարդ, կարևոր չէ որ կողմը, նա չգիտե ձեր պատկերացման մասին, նա չգիտե եւ բնականաբար ինչպես մութ սենյակում սկսում է փորձել, գուցե կնոջս երջանկացնի թանկարժեք նվերը, գուցե ամուսնուս երջանկացնի նրա սիրած կերակուրը, գուցե կնոջս երջանկացնի ճանապարհորդությունը, գուցե ամուսնուս երջանկացնի ինչ որ մի բան։ Հասկանում եք, այս ամբողջ, այս երկար, այս դժվար, այս շփոթեցնող, այս խարխափեցնող, այս ուղղակի վերջ չունեցող եւ տարօրինակ մութ սենյակի օրինակը հիշեք, փնտրտուկների ընթացքում ընդամենը մարդը փորձում է եւ ինչ ու ինչի համար, ինչ է փորձում եւ ինչի համար, նա փորձում է գտնել
երջանկություն, բայց չգիտե։ Իսկ չիմանալու դեպքում, հարգելի հեռուստադիտող, ավելի շատ են մարդիկ սխալվում։ Իսկ երբ խոսում ենք ընտանիքի եւ մարդկանց, այսինքն կնոջ եւ ամուսնու սխալվելու մասին, մանավանդ երբ տարիների ընթացքում այդպես էլ չի գտնվում մութ սենյակում պատասխանը, հիասթափություններ են մեջտեղ գալիս։ Մի խոսքով, լինել երջանիկ եւ դառնալ երջանիկ կամ ընտանեկան կյանքում ստեղծել երջանիկ ընտանիք առաջին հերթին եւ ամենակարևոր պայմանն է դրա՝ լինել այդպիսին, ունենալ ինքդ քո մեջ ճանաչես, հասկանաս եւ ըմբռնես այն չափանիշները, այն էական խնդիրներն ու երևույթները, որոնք ինքնաճանաչողության հետևանքով քեզ համար կարևոր են, առաջնային են եւ երջանկացնում են քեզ։ Դրանք կարող են լինել շատ փոքր, աննշան դրսևորումներ եւ երևույթներ, որից հետո ուղղակի տեղեկացնել այն անձին, ում հետ ընտանիք եք կազմել կամ փորձում եք ընտանիք կազմել, ում հետ զույգ եք, որովհետեւ զուգընկերը երբեք չի իմանա։ Ուրեմն կրկնում եմ, ինքն իր մեջ մարդ պետք է ճշտի, իրեն, հենց իրեն երջանիկ դարձնելու, երջանկացնելու, երջանիկ զգալու նախապայմանները։ Իսկ դրանք սովորաբար մեծ չեն, շատ չեն, եւ մարդ արարածը երբեմն այնպիսի փոքր բաներից կարող է իրեն զգալ երջանիկ եւ թռնել ու սավառնել 7-րդ երկնքներում։ Օրինակ, շատ աղջիկներ, շատ կանայք փոքր մի ծաղկե փնջից կամ բարի մի խոսքից, շատ տղամարդիկ ջերմ մի վերաբերմունքից, հարգարժան մոտեցումից, սրանք տիպական վիճակներն են կնոջ եւ տղամարդու։ Ես կուզեմ հիմա անդրադառնալ մեկ ուրիշ երջանկությանը խանգարող գործոնի՝ պարտադրել դիմացինին մտածել իր նման։ Շատ հաճախ որոշ կանայք իրենց ամուսինների կամ որոշ ամուսիններ իրենց կանանց, որոշ տղաներ իրենց ընկերուհիներին, որոշ ընկերուհիներ իրենց ընկերներին պարտադրում են մտածել, լինել եւ երջանիկ զգալ այն ձևի մեջ, որը բնորոշ է կողմերից մեկին՝ կնոջը կամ ամուսնուն, ընկերոջը կամ ընկերուհուն։ Ոչ ոք այս աշխարհում իրավունք չունի խանգարել մեկ ուրիշի երջանիկ լինելու։ Սա աքսիոմա է։ Քնման ենթակա չէ, չի կարելի, պարզապես թույլատրելի չէ։ Հոգեկան տառապանք է պատճառում սա դիմացինին, երբ նրան պարտադրում են մտածել, լինել կամ առաջնորդվել այն ձևի մեջ, որը մի կողմը ունի, ասենք տղամարդը, բայց կինը չի ուզում կամ հակառակը։ Ուրեմն պարտադրել մտածել իր նման կնշանակե ներհոգեկան ծանր իրավիճակ ստեղծել, մտային բավականին ծանր արգելակված, կծկված վիճակ ստեղծել եւ անձի մոտ առաջացնել երջանիկ զգացողության խախտում։ Իսկ երբ մարդ այս երջանկության զգացողության, երջանիկ լինելու զգացողության խախտում է ապրում, դրա վերականգնումը բավականին երկար, բավականին դժվար, բայց լինելի ընթացք է, բայց այնուամենայնիվ այդ երկար եւ դժվար ընթացքին մեջ, երբ անձը երջանիկ չի զգում իրեն, նա նաեւ կյանքից է հիասթափվում, իր կյանքից եւ մեծ կյանքից։ Իսկ կյանքից հիասթափված անձը ընդունակ է ամեն ինչի։ Ընկճված, հիասթափված մարդը ընդունակ է ամեն ինչի։ Ուրեմն, ընկեր ընկերուհի վիճակով, ամուսին կին վիճակով, պարտադրել դիմացինին մտածել իր նման կնշանակե, սա իհարկե դուք կարող եք չզգաք ուղղակիորեն, հարգելի հեռուստադիտող, բայց անուղղակի այս ընթացքը տեղի է ունենում, կնշանակե բռնանալ նրա հոգեկան աշխարհին։ Հիմա կարող է հարց առաջանալ ձեր մեջ, հապա ինչպես անել ստեղծել ընդհանուր երկու կողմի համար
համ ընդունելի արժեքների, երջանկության մասին պատկերացումների դաշտ, ինչ որ չապով ունենալ փոխադարձաբար զիջողականություն, որը կարող է ստեղծել մի ընդհանուր պատկերացում, որով էլ հետո առաջնորդվել, որ այդ զույգը այդ ընտանիքում կամ այդ ընկերը այդ ընկերուհու հետ կարող է լինել և հետևեն գնան երջանիկ լինելու ճանապարով։ Վերջում ավելացնեմ ևս մի բան. Կայուն, մշտական և անընդհատ երջանկություն այս աշխարում չկա, որովհետև կյանքը լի է անակնկալներով, կյանքը լի է ինչպես դրսում եղանակը, բնությունը անձրևով, արևով, քամիով, փոթորկով, այնպես որ ի վերջո կարծեք թե երջանկության զգացողությունը, ներքին անհատական այդ վիճակը երբեմն կարող է ընդհատվել, բայց կարևորը նա է, որ լինի։ Դե ինչ հետաքրքիր էր թեման, բայց պետք է ավարտենք։ Պահպանեք ինքներդ ձեզ և բոլոր նրանց, ում դուք սիրում եք, և հետևաբար, և անպայման, ում հետ դուք ձեզ զգում եք երջանիկ։ Այսօր այսքանը, ձեզ հետ էր դակտր Գագիկ Մելքոնյանը, քարուղիներ, հոգեբանական զրույցների ծրագրով։